Ինչ պաշտոն գվարը Գյորգի Կախարյան։ Գյորգի Կախարյան վարչապետ, Հայաստանի վարչապետն է։ Ինչ պաշտոն է զբաղեցնում Գյորգի Կախարյան։ Հայաստանի վարչապետ։ Հակարտվելով պրեմիեր-ministրի Էխանաշ։ Գյորգի Կախարյան։ Տանի վարչապետը։ Կախարյան։ Ինչ պաշտոն է զբաղեցնում Գյորգի Կախարյան։ Վրաստանի վարչապետ։ Հա, եթե չեմ սխալվի։ Ո՞վ է Վրաստանի վարչապետը, գիտեք արդյոք։ Հա։ Բանը, Զուրապեշվիլին։ Ո՞վ է Գյորգի Կախարյան։ Վրաստանի վարչապետ։ Ո՞վ է Վրաստանի վարչապետը։ Վարչապետը։ Ասեմ ոնան հիմի կոնկրետ հայտնի չէ։ Խառն էլի Վրաստանի պետությունը հիմի խառ բան խոճաբի մեջ է։ Վրաստանը վարչապետ ունի, թե՞ չէ։ Ունի, ինչ-ի՞։ Գիտեք անուն է։ Ամենագիտեն բացի 50-50։ Իվանեշվիլին է մեր վարչապետը, չէ՞ խոսքը։